Շատ լավ, ընդհանրապես վարչապետի մասին կեղծ լուրերի տարափը վերջին շրջանում ահագնացել է նաև միջազգային մակարդակում և բնականաբար այդ լուրը ևս կեղծ է։ Այդ աշխատանքային խումբը համակարգում է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Աշխատանքային խումբը ինտենսիվ աշխատում է մեր բոլոր միջազգային գործընկերների հետ։ Աշխատանքային խմբի համակարգմամբ ժամանակին Ռուսաստանից մասնագետներ են այցելել Հայաստան և այդ մասնագետների կողմից բարձրացված բոլոր հարցերին հայկական կողմը տվել է սպառիչ պատասխաններ։ Այս համատեքստում նաև ցանկանում եմ արձանագրել, որ Հայաստանում բոլոր լաբորատորիաները աշխատում են միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այդ լաբորատորիաները գործում են ՀՀ օրենսդրության համաձայն և միտված են սպասարկելու միայն Հայաստանի Հանրապետության շահերը։ Բացի այդ, կենսանվտանգության վերաբերող հարցերը մշտապես եղել են Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի գրասենյակների համագործակցության օրակարգում և մեր ռուս գործընկերների կողմից բարձրացվող բոլոր հարցերը մշտապես ստացել են սպառիչ պատասխաններ։ Վերջերս նաև Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի գրասենյակի ղեկավար Հայկ Պետրոսյանը եղել է Մոսկվայում, որտեղ միջգերատեսչական հանձնաժողովի հետ Հայաստանից և Ռուսաստանից քննարկել է գոյություն ունեցող բոլոր հարցերը և հայկական կողմը տվել է բոլոր հարցերին սպառիչ պատասխան։ Նաև այդ աշխատանքային խումբը քննարկել է Հայաստանի և Ռուսաստանի միջև կենսանվտանգության ոլորտում համագործակցությունը խորացնելու հարցեր։ Այս համատեքստում ուզում եմ նաև նշել, որ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև գոյություն ունի կենսանվտանգությանը վերաբերող հուշագիր և մեր համագործակցությունը նաև կարգավորում է այս հուշագրով։ Մենք շարունակում ենք նաև աշխատել այդ հուշագիրը, որը ստորագրվել է անցած տարի, իրականություն դարձնել։ Ուզում եմ նաև նշել, որ Հայաստանը շարունակում է կենսանվտանգության հարցերով համագործակցել իր բոլոր գործընկերների հետ, որպեսզի շարունակական բարելավի երկրի կարողությունները տարաբնույթ սպառնալիքներին դիմագրավելու հարցում։ Այդ համագործակցությունը մենք իրականացնում ենք նաև թափանցիկության և միջազգային բարձր չափանիշների հիման վրա։ Խնդրեմ։ Այդ մոր Մարուկյանը հայտարարել է, թե իրավական որևէ դիմավորը չկա, որ Հայաստանում կա ադրբեջանական ամբրոպում, որ չկարը չկա, և դիկյուր թարցես, ինչու իր վերջը չի կայանում դելիմիտացիայի հարցերով հանձնաժողովի աշխարհամիստը, և ինչ տեխնիկական Ադրբեջանը դեռևս չի ներկայացնել իրավական հիմքեր այդ անկլավների մասով, մինչդեռ հայկական կողմը ունի իրավական հիմնավորումներ Ադրբեջանի տարածքում գործող անկլավների մասով, և այս մասով Հայաստանի դիրքորոշումը շարունակում է մնալ, որ մենք ակնկալում ենք, որպեսզի Ադրբեջանը իրավական հիմքեր ներկայացնի այդ իր կողմից ներկայացվող անկլավների հարցում, եթե նրանք այդպիսի հարցեր են բարձրացնում։ Մյուս հարցը, ինչ վերաբերում է դելիմիտացիայի, դեմարկացիայի, հանձնաժողովների աշխատանքային հանդիպմանը, բնականաբար տեխնիկական համաձայնությունը տեղի չունենալու պատճառով դեռևս այդ հանդիպումը չենք կարողացել կազմակերպել։ Մենք հույս ունենք, որ մոտ ապագայում գոյություն ունեցող տեխնիկական հարցերին
լուծում կտրվի եւ աշխատանքային խումբը կհանդիպի։ Բան Վիկտորյան, երկու շաբաթ առաջ դուք այսպես ճեպացեցիք, ասացիք, որ արդյունքների հավաքական բանակցությունների իրավիճակը ներդրեցին Հայաստանի պատասխանատվությունների միջազգային օրենքի շուրջ կարծեսնեք ապահովումներին, իսկ երեք արդյունքներն արդեն ճեպացեցին, որ Ղարաբաղի քաղաքացիական կառավարման Ղարաբաղի քաղաքացիական կառավարման Ընդհանուր առմամբ խաղաղության օրակարգի հետ կախված, բնականաբար մեր մոտեցումը այն է եղել, որ երկու փաթեթները, այսինքն Ադրբեջանի կողմից առաջարկված փաթեթը եւ Հայաստանի Հանրապետության կողմից առաջարկված փաթեթը պետք է միացնել եւ դրա արդյունքում սկսել բանակցություններ խաղաղության օրակարգի շուրջ։ Մենք այս հարցը Բրյուսելում բնականաբար բարձրացրել էինք եւ ընդհանուր մեր տեսած այն է եղել, որ Ադրբեջանի կողմից կա ընկալում, որ մենք պետք է առաջարկենք, բայց վերջին շրջանում նաև կա հրապարակային հայտարարություններ այս մասով։ Մենք հույս ունենք, որ ինչ որ պահի գալու ենք ընդհանուր հայտարարի խաղաղության օրակարգի շուրջ, որտեղ խաղաղության օրակարգը չի կարող միակողմանի լինել, խաղաղության օրակարգը պետք է երկկողմ լինի եւ այդ երկկողմ տրամաբանության մեջ պետք է ներառի այդ երկու առաջարկների փաթեթը, որը պետք է միացնել եւ այդ օրակարգով առաջարկել։ Հայաստանի մոտեցումը շարունակում է մնալ սա, որ պետք է միացնել այդ երկու օրակարգերը եւ առաջարկել, եւ կշարունակենք աշխատել, որպեսզի կարողանանք հասնել արդյունքի։ Մենք հենց սկզբից էլ հասկացել ենք, որ խաղաղության գործընթացը դա դժվար գործընթաց է եւ մենք շարունակելու ենք աշխատել այս ուղությամբ, մեր օրակարգ շարունակում է նույնը մնալ եւ փորձելու ենք առաջարկել։ Տեխնիկական հարցերը վերաբերում են ընդհանուր օրակարգին, որը ձևավորվել է անցած տարի նոյեմբերին Սոչիում եւ Բրյուսելում։ Մենք ակնկալում ենք, որ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը պետք է լինի այդ տրամաբանության շրջանակը, այդ երկու հայտարարությունների տրամաբանության շրջանակներում, եւ ակնկալում ենք, որ այդ հայտարարությունների տրամաբանության շրջանակներում լուծում կգտնվի։ Ես այս հարցին բազմից պատասխանել եմ եւ ստիպված եմ եւս մեկ անգամ մեր մոտեցումը ներկայացնել։ Մենք ասում ենք, որ առաջնային է անվտանգությունը եւ իրավունքների պաշտպանությունը, այսինքն Արցախում ապրող մեր հայրենակիցները պետք է ունենան անվտանգություն եւ իրավունքների պաշտպանություն։ Հենց դրանից էլ բխելու է Արցախի կարգավիճակը եւ մենք այս օրակարգով ենք գնում բանակցությունների եւ վերջին հարցը, եթե կա։ Թուրքիայի կողմից կազմը պատրաստ է, կարծում եմ, երբ որ պատշաճ լինի պահը, աշխատանքային խումբի ղեկավարության կողմից հայտարարություն կլինի։ Եկեք սպասենք հայտարարությանը, հայտարարություն կլինի եւ մանրամասն հանրությանը տեղյակ կպահենք
աշխատակազմի անդամների եւ ղեկավարի մասին, ինչ վերաբերում է օրակարգին, հա, ինչպես նշեցի, Հայաստան շարունակում է փորձել իր օրակարգի շուրջը աշխատում, եւ այս օրակարգը նաեւ մենք հույս ունենք շուտով քննարկելու ենք Բրյուսել։ Խոսում են նրա մասին, որ մենք պետք է շարունակենք աշխատել։ Այս բացակում է սահմանազատման Ինչպես գիտեք, Սոճի եւ Բրյուսելի հայտարարություններով Հայաստանի եւ Ադրբեջանը ձևավորում են երկու աշխատանքային խումբ սահմանազատման եւ սահմանագծման հարցերով, եւ մենք կարող ենք օգնություն խնդրել եւ Մոսկվայից եւ Բրյուսելից այդ գործընթացը անցնել, բայց դա բնականաբար լինելու է երկու աշխատանքային խումբ։ Տարբեր հարցերով կարելի է